Ռուս-ուկրաինական 1000 կիլոմետրանոց ճակատում չեն կարում ճեղքեն, իրենք ճակատ չեն ճեղքել, այլ սահման են ճեղքել։ Տակտիկական միջուկային զենքը ինքը զորքերը ոչնչացնելու համար է։ Ստացվում է ոնց որ, չգիտեմ, թնդանոթով անգամ ճնճղուկին չէ, ճանջին խփես։ Իրանք համ սապյոր էին, համ էլ միջուկային սապյորներ էին։ Այդ հարցի պատասխանը այս տիպի է։ Լավրովը, որը Ռուսաստանի արտգործնախարարն է, ինքը ասես դա ուղղակի պատերազմական գործողություններ է Ռուսաստանի Դաշնության և ՆԱՏՕ-ի միջև։ Արցախ դեսպանները գնացել են Արցախում ստորաբար, դավաճանաբար, անմարդկային, անարդար, անորեն։ Փրկվա Վալեր Բեխերը մնաց։ Իրանը կարա լինի պարտնյորը, այնտեղ որտեղ ռուսը պարտնյոր չի։ Վստահ մի ասեք, բութեր շատ կա։ Ադրբեջանը դա այդ ամբարնա, որը որ պիտի օգտագործվի բացառապես Իրանի, ասենք, նահանգի նկատմամբ, ընդեր Մոսկվա։ Ու քեզ համարա թխելոք պայ ու Ադրբեջան բառը օգտագործումա նա էշա։ Ես էտենց եմ համարում, որտեղ ես դուրակ չեմ։ Ունի ավտիալնի ստատուս, ասենք, որը որ ընդունելի է մեր համար։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեսները Yandex.go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչը Life Armenia պրոմո կոդով։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտել տաղանդավոր երեխաներին եւ հետաքրքիր մարդկանց, ապա միացեք մեր Patreon-ին, ընդամենը $5 ամսական։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է։ Մենք ըստ մեր YouTube-յան վիճակագրության մեր ալիքին բաժանորդագրված են մեր հաղորդումները դիտողների ընդամենը 25%, այսինքն 75%-ը բաժանորդագրված չէ։ Մինչ դուք կուղեք ձեր այդ ցուցակը կբաժանորդագրվեք մեր ալիքին, ես մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Ոմա ղեկավար, Ոբ Ավարտանով, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, պարոն Ավարտանով, բարով եք եկել։ Դժվար ծանր ժամանակներ ենք ապրում, Եվրախորհուրդը բանաձև ընդունեց օրեր առաջ, համաձայն որի Ուկրաինային թույլատրում են հարվածել Ռուսաստանին։ Ռուսաստանից պատասխանել են, որ սա կբերի միջուկային պատերազմի, ինչն էլ իր հերթին երրորդ համաշխարհայինի կվերածվի։ Հնարավոր համարում եք այսպիսի զարգացումը, թե ոչ։ Իհարկե ոչ։ Լավրովը, որ հայտարարեց, պատասխան դրան, որ ինքը ասեց, դա կբերի դրան, որ փաստացի Ռուսաստանը եւ ՆԱՏՕ-ն կգտնվեն պատերազմի մեջ։ Ուղիղ բախման մեջ։ Ուղիղ պատերազմի մեջ։ Չեմ կարծում։ Մանավանդ որ տակտիկական զենքը, նայեք, սենց մի հատ հասարակ բան կա, երբ որ կրակի խտությունը պիտի, ասենք, շատ թանձր լիներ, հրազենը ճշգրիտ չէր կրակում և հեռու, մարդիկ շարքով կանգնած իրար վրա կրակում էին 100 մետր հեռավորության վրա, մոտավորապես լինում էր, ասենք, հետագայում մի քիչ ավելի մեծացավ դիստանցիան, բայց օրինակ Աուստերլիցի ճակատամարտի ժամանակ, երբ որ մարախողից, ասենք, մարդիկ դուրս եկան ու կանգնան իրար առջև, մոտավորապես փորձագետների գնահատմամբ 70 մետր հեռավորության վրա են եղել բանը, ավստրիական, ռուսական զորքերը մի կողմից և ֆրանսիական Նապոլեոնի զորքերը մյուս կողմից։ Հետագայում զենքի զարգացման, ավելի հեռար, ավելի ճշգրիտ կրակելու հետ շարքերը նոսրացան, արդեն իրար դեմ չէին կայնում, եթե նույնիսկ կայնում էին, շատ նոսր էին կայնում։ Դրանից անցել էր ընդամենը 40 քանի տարի, 45-7 տարի, և բանը ռուս թուրքական Ղրիմյան պատերազմի ժամանակ, երբ որ ֆրանսիացիք և անգլիացիք թուրքերի կողքին կանգնած կռվում էին Ռուսաստանի դեմ, և Կովկասյան ճակատում Ռուսաստանը, ասենք, գրավում էր Խարսի նահանգը և Էրզրումը, այդ ժամանակ իհարկե ընդ ֆրանսիացիներ և անգլիացիներ թուրքերի կողմից նաև ստեղ էին կռվում, նույն ժամանակ արդեն զորքերը էլի կալոնաներով տեղաշարժվում էին, բայց անմիջապես մարտի մեջ մտնում էին ցրված։ Ցրվածությունը բերում էր, ասենք, 4-5 մետր իրարից հեռավորության վրա։ Կապի զարգացումը բերեց դրան, որ մարտիկ կռվի դաշտում մարտիկները արդեն ոչ թե հրամանատարի ձայնով էին ուղղորդվում, շատ չէին կարացրեին, որովհետև կապի միջոցներ չկար և պիտի հրամանատարը գոռար, գոնե պիտի լսելի լիներ, այդի մասած 4-5 մետր իրարից հեռուն էր։ Իմիջայելոց գեղարվեստական բազմաթիվ գործեր կան
որոնք ասենք նույնիսկ ասենք ականատեսներն են նկարել, ասենք Վիրիշագինի նկարիչ նկարները կա, նույնը բանում ա եղել, ծովային մարտերում ա եղել, կարակ մեր հայրենակից Այվազովսկու նկարները նայել, ուրեմն այնտեղ էլ նավերը իրարից շատ հեռու չէին։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex.go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Կապի միջոցների եւ զենքի զարգացման հետ միասին իրարից հեռացան։ Հիմա զորքերը ռուս-ուկրաինական 1000 կիլոմետրանոց ճակատում չեն կարում ճեղքեն, ուրեմն առաջնագիծը ոչ ռուսները, ոչ ուկրաինացիք, այս ուկրաինացիները Կուրսկի նահանգում իրենք ճակատ չեն ճեղքել, այլ սահման են ճեղքել։ Սահման, որը մի քիչ ուժեղացված էր ներքին զորքերով կամ ռուսական ներքին զորքերի անալոգով, այդ հայտնի չեչենական Ախմատ բաներով, մարտիկներով, Ախմադի։ Ինչի համար են, ասենց մի քիչ երկար բացադրում, ուրեմն ժամանակին, ասենք երկրորդ համաշխարհայինից հետո զորքերը պիտի շատ կուտակվեին, հենց նույն բանը աշխարհամարտի ժամանակ երկրորդ, որ կարողանան ճեղքել եւ գնալ առաջ, ու իրանց դեմ կանգնած զորքերի խտությունը թույլ էր տալի, որ իրանք ասենք ճեղքեին անցնեին։ Հիմա զենքը, թե ինդիվիդուալ զենքը, որը որ կրակահերթեր ա բաց թողում, թե հրետանին, որ ավելի ճշգրիտ ու հեռու է խփում, թույլ չի տալի, որ զորքերը կուտակվեն։ Եթե զորքերը կուտակված չի, եթե առաջնագծում ցրված են անձնակազմները, ասենք ինչի պատճառով ենք մենք գմբետները մեկը մյուսից հեռու սարքում, որովհետև 500 եւ 1000 մետր հեռավորության վրա մի գմբետը մյուսի հետ խաչաձև կրակ կարա իրականացնի, մարդկանց ինդիվիդուալ զենքերով, կալաշնիկովով, ավտոմատով, ասենք SVD հրացանով, նո անգամ ասենք նռնականետով կարաս խաչաձև կրակ ապահովես եւ գմբետները իրարից 500-ից 1000 մետր գտնվելու պարագայում թույլ չեն տալի, որ ասենք զորքերը անցնեն։ Դա ուղիղ կոնֆլիկտի կներեք դեպքում, ես հիշեցնեմ իմ հարցի էությունը։ Չէ, ես հասկանում եմ, ես հենց հարցի բացատրությունն եմ տալի։ Անդեղ ես հարցի բացատրությունն եմ տալի, դուք նրբությունները հեսա արդեն էլ հարցեր չեք տա, որովհետև ասում եմ խի, տակտիկական զենքը, տակտիկական միջուկային զենքը, ինքը զորքերը ոչնչացնելու համար է։ Եթե զորքերը կոնցենտրացված չեն միտեղ, այլ ցրված են, եթե իրենք բռունցքը ձևավորում են, հիմա մեքենաները եւ մնացած տրանսպորտի միջոցները շատ արագ են, եւ ցրված զորքերը ակնթարթորեն բացված պատուհանի մեջ փոքրիկ կալոնաներով ասենք արագ մտնելու պարագայում, ասենք այդ ճեղքվածքի մեջ, միջուկային զենքը ստացվում է ոնց որ, չգիտեմ, թնդանոթով, անգամ ճնճղուկին չէ, ճանջին խփես, որտեվ քո թնդանոթը, որ նախատեսված է, ենթադրենք ոչնչացնի միաժամանակ 15 կիլոգրամ միջատ, սատկացնելու է 5 գրամ միջատ, աբսուրդ է ստացվում այդ կարգի զենքերը օգտագործել մարտի դաշտում։ Դե դա վերջին ինստանցիան է արդեն միջուկայինով։ Իսկ տակտիկականը, տակտիկական միջուկային զենքը դա է, ինքը զորքերի ոչնչացման համար է։ Բարական ձեզ բան ասեմ, Կուրսկի մարզում ուկրաինացիք ներխուժել էին, ուրեմն 5 բրիգադի ուժերով։ 5 բրիգադի ուժերով եւ 6-րդ բրիգադը թիկունքում ապահովում էր, ոնց որ ասած, մեջքից պատպորկա էր անում։ Այդ 5 բրիգադի ուժերը ծրված էին մոտովորապես Սյունիքի չափ տարածության վրա, Սյունիքի մարզի, իրական Սյունիքը դե գիտենք, մի քիչ ավելի մեծ է, մեջը ընդգրկում է դաշտային եւ լեռնային Ղարաբաղը եւ Գարդմանի մի մասը, Գարդման ուտիկ աշխարհը Գեղարքունիքի բանով հյուսիսով։ Ուրեմն այդտեղ քանի հատ տակտիկական զենք պիտի խփվեր, ես ինքս ծառայել եմ այն զորքերում, որտեղ տակտիկական ականապատումը, տակտիկական միջուկային զենքի ականապատումը դա մեր առօրյան էր,
սովետական սպեցնազում գրեթե բոլոր բրիգադաներուն կային երրորդ վաշտերը, դա մինյորների վաշտերն էր, մենք իրենց ուղակի սապյոր էինք ասում, բայց իրենք սապյոր չէին։ Իրենք համ սապյոր էին, համ էլ միջուկային սապյորներ էին, միջուկային զենք պիտի տանեինք, հակառակորդի թիկունքում, ասենք, թաղեինք, այնտեղ, որտեղ զորքերի կուտակումը նախատեսվում է կամ արդեն կուտակումը տեղի է ունեցել։ Ուրեմն այդ կուտակումները չի լինելու։ Տակտիկական զենք, քանի հատ պետք է խփեն Սյունիքին այդ տակտիկական բանով կամ ականապատ այդ բանը տակտիկական միջուկային զենքը ոչնչացնեն, որ Սյունիքը ի վիճակի լինի, ասենք, ծածկել Պան Վարդանը, տեսեք։ Նայեք, էլի, դուք ինձ ճիշտ հասկացեք, հարցը տալիս եք, հետնել, եթե ես մակերեսային պատասխանեմ, դա առ ոչինչ է։ Ախր ուրիշ բան կա, ես չեմ ասում ուրիշ հարցի անդրադառնա։ Չէ, այդ հարցի պատասխանը այս տիպի է։ Այս տիպի է։ Նախ բացատրում եմ, ինչի համար զորքերը չեն կուտակվում, որովհետև խոցելու միջոցներն էլ է զարգացել։ Հետնել իմաստ չունի այդքան կուտակել, եթե դու, ասենք, պատրաստվում ես առաջնագից, ասենք, չեխքես, կամ չեխքող խմբին ես պատրաստվում, ասենք, խփես, տակտիկական միջուկայի զենքը այսօր չի աշխատում։ Բայց դու բացառապես ռազմական տեսանկյունից ես։ Բայց տակտիկական միջուկայի զենքը ո՞ր դեպքում ես օգտագործում դիվանագիտական խաղերի ժամանակ։ Չէ, չէ, ես ուրիշ բան եմ ասում, հենց էդ է ասում, որ Ռուսաստանի նախագահը ասում է, Ժորժան, եթե ԵԽ-ն թույլատրում է Ուկրաինային ճշգրիտ զենքով հարվածել Ռուսաստանին, որովհետև այլ զինատեսակով չի կարող հարվածել, այդ ձեր ասացի պատճառով հերո է։ Հետևաբար դա նշանակում է, որ դա ՆԱՏՕ-ի ուժերն են արդեն հարվածում, Ուկրաինան չունի այդպիսի զինատեսակ։ Սպուտնիկովի տվյալները ստանալու, որ շատ կներեք, էլի, հարցի մեջ, պրեամբուլայում ոնց որ ասած մեր զրույցի, դուք ասացիք, ես էլ նույնիսկ ճշգրտեցի, որ Լավրովը, որը Ռուսաստանի արտգործնախարարն է, ինքը ասեց, դա ուղղակի պատերազմական գործողություններ են Ռուսաստանի Դաշնության եւ ՆԱՏՕ-ի միջեւ։ Հետեւաբար ինչու հնարավոր չի բախում։ Որո՞, ես չեմ ասում բախումը հնարավոր չի, ես ասում եմ օրինակ որոշում կայացնող կենտրոններին։ Շատ կարևոր է, դուք հիշում եք ձեր հարցը, արդեն։ Իհարկե։ Դուք ասեցիք հնարավոր է միջուկային զենք եւ այլն։ Ասում եմ ոչ, ու բացադրում եմ ինչի։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեսները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Լավ, միջուկային թող չլինի, բայց Ռուսաստան ՆԱՏՕ բախում բառից այդ գերճշգրիտի իմաստով։ Դե գերճշգրիտը մայրաքաղաքները, Լոնդոնը 45-ին ո՞նց բռնապակ։ Գերճշգրիտը եւ բանը միջուկայինը սար ու ձոր տարբերություն ա, սար ու ձոր։ Դե ես միջուկայինը իմ արժե ռազմական մասնագետ եմ։ Միջուկայինը ուրիշ բան ա, միջուկային զենքը ճշգրիտ զենքը ուրիշ բան է։ Ճշգրիտ զենքը նաև FPV-ն, որը որ խրամատի մեջ, ասենք, լարում է էնզինվորին, ասենք, որը փախնում է խրամատով ու կարում է հետա ոտերի տակ կամ գլխի վերևը տրակի։ Այդ էլ է գերճշգրիտ զենք։ Գերճշգրիտ զենքի, եթե խոսանք, այո, գերճշգրիտ զենքը բնականա կարա, ասենք, Ռուսաստանի կողմից դիտվի որպես հարցակում, ասենք, այդ զենքը տրամադրողի կողմից, որովհետև գերճշգրիտ զենքը օգտագործելը դա երկար ուսում է պահանջում, երկար։ Եթե մենք բեսպիլոտնիկի բանը անօթաչու սարքերի ռոբոտացված համակարգերի օպերատորներին, ուրեմն բան ենք անում, սովորացնում ենք մի տարի, բայց գերճշգրիտ հեռահար զենքերը, որոնք ասենք 1000 կիլոմետր պիտի գնան եւ Python ինչ-որ մեկի բեղերը այրելու համար, ասենք Լուկաշենկոյի խոսքի, էլի։ Կամ Ալիևի, օրինակ։ Չեմ սիրում իրան, էլի, դրա համար։ Ալիևին բանը չեն խփի, որտեղ ինքը Ռուսաստանի դաշնակից լինելով խելացի է, ինքը կարողանում անենց անի, որ արևմուտքի հարվածների տակ չեն գնի ոչ տնտեսական, ոչ ռազմական։ Ուրեմն բաց այդ ագրեսիայի դեպքում անգամ ինքը չհայտնվեց սանկցիաների տակ, նկատել եք, ոչ արևմուտքի, դե մի տարի առաջ արելա Մարսելա, ցախ դեսպանները գնացել են Արցախում ստորաբար, դավաճանաբար, անմարդկային, անարդար, անորեն եւ այլն հայտարարություններ են արել գրեթե բոլոր դեսպանները, գրեթե, այդ թվում մեր բարեկամ Ֆրանսիայի դեսպանն այնտեղ եղել, ինչքան հիշում եմ։ Հա, կարճ ասած Ալիևի օրինակը ենք համել օրինաչափ։ Փրկվավ Ալիևի բեղերը մնացին։ Այո,
Ռուսաստանի հետ հակնելուց իր բեղերը չեն այրի։ Այդ տիպի զենքերը պիտի ավելի երկար սովորեն։ Շատ ավելի երկար։ Այդ որ ՆԱՏՕ-ի որոշ երկրներում ուկրաինական անձնակազմը մարզվում ու պարապում էր, կարծեմ քաշեց 8 ամիս ուկրաինական 10,000-անոց ուրեմն անձնակազմը, որ մարզվում էր Անգլիա եւ նաեւ ուրիշ երկրներում կային, 10 ամիս ուղակի հետևակային հմտություններ սովորելու համար։ Բայց ճշգրիտ զենքը ինչքան ժամանակ է ուզել անելու, որ ուկրաինացի էկիպաժները կարողանան օգտագործեն, խոսքի օրինակ 1200 կամ 4000 կիլոմետր խփող զենքերը։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex.go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Պարոն Արտանով, մենք սկսեցինք մի քիչ ավելի մեծ մասշտաբներից, որովհետև աշխարհն է, հա, զարգացումներն են ցույց տալիս, բայց մեր ռեգիոնում էլ հանգիստ չի։ Առայժմ դիվանագիտական սուր, այսպես փոխադարձ հրադադկություններ են, պրիչոմ ոչ մեր մասնակցությամբ, բայց մեր մասին, հա, այդ շատ հետաքրքիր է։ Զանգեզուրի միջանցքը կոչվածը Ռուսաստանը հայտարարեց այնտեղ, որ այո, կողմ ենք, որ այդ ապաշարժապակվի կոմունիկացիաները եւ այլն, Թուրքիա-Ադրբեջան դե պարզա, որ դրան են ձգտում, պրիչում երկու կողմից, եւ Սյունիք եւ Տավուշ, բայց դեղ Իրան կա, որ ասեց Ժորջ, նույն Ռուսաստանին ասեց ընկեր Մոսկվա։ Ու քեզ համարը թխելոք բայ, որովհետեւ սա իմ համար կարմիր գիծ է։ Հիմա սա ինչ էր, այնց մանիֆեստ էր Ռուսաստան, ավելին նրանից հետո Մոսկվան այնց գնաց ընթառաջ Իրանի այդ դիրքորոշմանը։ Սա ինչ է նշանակում մի կողմից, կարելի համարել Ռուսաստան իրան դաշինք այս մասը, որտեղ մեր Սյունիքն է հետաքրքիր։ Եվ արդյոք Թուրքիա-Ադրբեջան հաշվի կնստեն այս դիրքորոշմանը։ Գիտեք ինչ, մենք հաճախ չենք հասկանում ինչ բանա դաշնակցային հարաբերությունը։ Հաճախ չենք հասկանում։ Օրինակ Ռուսաստանի հետ մենք դաշնակից էինք ո՞ր հարցում։ Դա բոլոր հարցերը։ Չէ, ռազմական առումով։ Մենք այն հարցում էինք դաշնակից, իսկ ինչ բանա դաշնակից ռազմական ոլորտում կամ ռազմաքաղաքական ոլորտում, երբ որ ձեր շահերը համընկնում են։ Ու այդ շահերի պաշտպանության ձևերի նկատմամբ, ասենք, հայացքներն է համընկնում։ Այդ դեպքում դուք դաշնակցային հարաբերություններ եք իրար հետ կապում, եւ այդ հարաբերությունները ըստ ձեր ուժի, շնորհքի եւ արդարամատության, ասենք, պահպանում եք։ Ռուսաստանի հետ մենք դաշնակից էինք ինչ հարցերում։ SNG-ի սահմանները պահել, ոչ միայն սահմանապահություն, այլ նաև պաշտպանություն։ Այդ հարցերում, ասենք, ինք շարունակում է լինել մեր դաշնակիցը, բայց SNG-ի ներսում իր համար փաստացի մեկը։ Իր համար մեկը հայերը այս տարածքը կվերահսկեն, թե թուրքերը, մերձերը, Մերձկասպյան ռեգիոնի թուրքերը, դա կլինեն, ասենք, Կիրգիզները, թե Տաջիկները, օրինակ, նայեք, Օշի հետ կապված բավականին բարդ խնդրահարույց ռեգիոն է։ Օշ քաղաքի կողքը բազմաթիվ անկլավներ կան, Օշը շատ հետաքրքիր է, ինքն էլ տաջիկական բնակչություն Կիրգիզիայի, որ խառը մի հատ բան է։ Ոնց է Ռուսաստանը իրան պահում։ Գրում ասում է դաթար է կռվելա։ Բայց այդ ընթացքում ով քանի օգու սպանեց, ով առաջ գնաց, ով հետ գնաց, իր համար լրիվ մեկա, որտեվ այդ երկու երկիրն էլ իր կրծեր պարտներներն են, իր շահերը սպասարկողներն են, պիտի իրար հետ չկռվեն։ Այդ հասկացանք։ Նույն ձևով, ասենք, կարանք խոսանք Իրանի մասին։ Իրանի հետ հասունանում է մեր դաշնակցային հարաբերությունները, հասունանում է։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ այդ դեռևս 20 թվականին, երբ որ անգամ շատ-շատ, ասենք, անտարբեր մարդկանց ռազմաքաղաքական ոլորտին, սահմանների նկատմամբ, անհերատես, ասենք, այն հանճարներին, ով որ կարծում էր, որ Արցախի վահանը Հայաստանի մեջքը ծածկող մեզ պետք չի, բոլորի համար դարավ հասկանալի, որ մեզ առանց ռուսական օգնության, իսկ պարզվեց մարդկանց, չէ՞, ասենք, հասկանալի դառա, որ այնտենց վստահ մի ասեք, բութեր շատ կան։ Չէ, հասկացան գրեթե բոլորը, որ առանց Ռուսաստանի միջամտության ներսի կոնֆլիկտներում SNG-ի երկրի հետ
Հա, մենք պիտի մի ուրիշ դաշնակից փնտրենք։ Եվ Իրանը ամենակիչը հնարավորություն ուներ, եւ ինքը այդ հնարավորությունները օգտագործեց, զորքեր քաշելով դեպի Դաշտային Ղարաբաղի սահմանակից տարածքները եւ Նախիջևանի եւ Մեղրի տարածքները, ինքը ինչ որտեղ նաեւ զսպող դեր խաղաց այդ կոնֆլիկտը, որ 20 թվականի ռազմականացված կոնֆլիկտը, որպեսի հեշտ ընդունեն կողմերը խաղաղ պայմանագիր, որտեղ Իրանին պետք էր ստաբիլ իրավիճակ, որի միջոցով ինքը կարողանում է դեպի արևմուտք Հայաստանի Հանրապետությունով, դեպի արևմուտք Հայաստանով, Վրաստանով, Սևծովով թե ապրանք տանի, թե մարդկանց տեղաշարժի։ Կարճ ասած, Իրանի հետ հասկանալի դարավ, որ բանա Իրանը կարա լինի պարտնյորը այնտեղ, որտեղ ռուսը պարտնյոր չի, միանշանակ ինքը դաշնակից չի, ավելին որտեղ հակասում է այդ տեղում Ռուսաստան, Հայաստան շահերը 100%, որովհետև իր ուկրաինական բանի կոնֆլիկտի հասունացումը 14 թվականից պարզ էր, երբ որ Ռուսաստանը չմիջամտեց այդ կոնֆլիկտին ռազմական առումով, դիվանագիտական միջամտեց, եւ Յանիմ չմիջամտեց ռազմական, այդ որ արցակուրդ գնացող մարդկանց թույլ էր տալի, որ Ուկրաինա է, թե այն աշկեր փակում դրա վրա, որ իր քաղաքացիները գնում էին Ուկրաինայի արևելքում պատերազմում էին, այդ հասունացումը նաեւ բերեց դրան, որ հեշտ ընդունեց Արցախի սկզբից անկլավիզացիան, իսկ հետո նաև ասենք ոչնչացումը, որովհետև իրան պետք էր ստաբիլ, խաղաղ, ձախ ֆլանգը, ձախ կողմը Ուկրաինայի հետ բախվելուց, Կովկասում ինքը չպետք է ունենար լարվածություն, որտեղ իր ձախ ֆլանգը, եթե հանգարց տրակեր, նաև տրակելու է ռուսերեն բարգա պատբրուշեն, то есть այն միջին Ասիան։ Հա, բայց հիմա այդ ձախ ֆլանգում բզբզում են թուրքերը։ Իհարկե բզբզում են։ Բզբզում են, բայց մեկ է Ռուսաստանը հարսով բանը լավություն անելով փեսային, հարսը դե հայներ, փեսեն թուրքը, մերցը, ինքը ստացավ այն աստիճան լուրջ բաներ, ասենք ճնշելու միջոցներ բանին Ալիևին, որ ցանկացած պահին ինքը Ռուսաստանը կարա այտենց բերի։ Օրինակ մեր շահերից կբխի, որ բանը մերցերը Բաքվի հանրապետությունը կամ խանությունը ոնց կամենակ, բայց ոչ Ադրբեջան, որտեղ Ադրբեջանը դա այդ ըմբառնա, որը որ պիտի օգտագործվի բացառապես Իրանի, ասենք, նահանգի նկատմամբ, ով Ադրբեջան օգտագործում է ստիպված չլինելով օֆիցիալի բանով, ասենք, օֆիցիալ թղթերը լրացնելուց կամ զրույցներ դրույթներ բարձրաձայնելուց Ադրբեջան բառը այդ օֆիցիալից բացի, ով Ադրբեջան բառը օգտագործում է, նա էշ է, ինքը հակառակորդի ջրաղացի վրա ջուր է լցնում։ Ես գնալով ավելի կոպիտ եմ ասում։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմո կոդով։ Չէ, դե շատ եք ուղղակի վիրավորում եք, որովհետև լավ եմ անում։ Մակուբ ճանաչված հանրապետությունն է։ Ես հիմա ոնց կարող եմ ասել Բաքվի խանութը։ Շատ նորմալ։ Չի կարող ես դու։ Մեկ ասեմ, տղա ջան, ու դու լավ ես։ Ադրբեջան, դե մի ընդունի այդ սահմանը։ Զարմանալի բան ասեմ, Իրանում դուք տենց եք համարում, այնպես չի, բան։ Ես տենց եմ համարում, որտեղ ես դուրակ չեմ։ Իրանում ամբողջ աշխարհը դուրակ է։ Ամբողջ աշխարհը թքած ունի, ասենք, դրա վրա։ Իսկ դու թքած չունես։ Ոնց որ Իրանը չունի թքած։ Այդ Իրանը Բաքվի հանրապետությունն է օգտագործում։ Դու, ես, մյուսը, եթե օգտագործում ենք Ադրբեջան, մենք մեզ ոտից կրակում ենք, то есть դուրակ ենք, որտեղ Ադրբեջանը չունի օֆիցիալնի ստատուս, որը որ ընդունելի է Իրանի համար, եւ չունի օֆիցիալնի ստատուս, ասենք, որը որ ընդունելի է մեր համար, որովհետեւ երբ որ դու ընդունում ես Ադրբեջան մեզանից հյուսիս լինելը, դու ընդունում ես նաեւ այն տարբերակը, որ ադրբեջանները կարան միավորվեն, դրանից մեկից մյուսը մի քայլ է, հոմ Նուրի Փաշան ո դեբիլ չէր, առաջի համաշխարհայինի, ասենք, ժամանակ եկավ Ադրբեջանի հանրապետություն հիմնեց, ինքը հերահար քայլեր էր անում,
մենք ենք հիմարը, որ ընդունեցինք, ասենք, մեր ժողովրդի մեջ խոսույթը, օրինակ լսել եք ադրբեջանցի բարձր ծնողներից կամ պապերից, թուրք, դա ճիշտ խոսքա, որը իրենց բնութագրում է, թուրք են իրա։ Մեզ սահմանակցումը մի երկիր, որի անունը Ադրբեջանն է։ Մնե ճիշտն ասած պլիված։ Իրանց անունը ոն, ես մի քիչ առաջ ասենք բացադրեցի, այն նովուժնի государство, դա մեզ լսողներին ասացի օֆիցիալ, хорошо, ուրիշը, ոչ օֆիցիալ, ով լսել է հիմնավորումը, որը որ ես բերում եմ, աստեղ ուրիշ խնդիր կա, դու հնարավոր քո դաշնակցին նեղացնում ես, երբ որ ասում ես Ադրբեջան, ես շատ եմ ասենք իրանցիների հետ զրուցել, այդ թվում նաև ազարիների հետ, այդ ցեղակից այն բաների Բաքվի խանության թուրքերի հետ, ցեղակից իրանք էլ են ասում նա Ադրբեջան չի, Շիրվան, Արան, միգուցե Բաքվի խանություն, միգուցե Բաքվի հանրապետություն, բայց Ադրբեջան չի, խենք մենք մեր ապագա դաշնակիցների հետ մեր կապերը ասենք բարդացնում, չեմ կարող ասել, ուրեմն եկեք խելացի լինենք, չլինենք դուրակ թուրքին, չասենք, ես նույնիսկ ավելի հաճախ չեմ բանը օգտագործում եմ սենս տիրույթներ, Թալիշստանից օկուպացված թուրքերի կողմից, Ավարիստանից օկուպացված ասենք թուրքերի կողմից, մասնատված Լեզգիստանից, այդ երբ որ ասենք ինչ որ մեկը խփված է լինում սահմանի վրա կամ շուրջ ստորաբաժանում է տեղաշարժվում, դա նորմալ է, իսկ երբ որ մարդիկ ասենք այտենց մանրամասն ուսումնասիրելու խնդիր չեն դնում իրենց արչև հակառակորդին մեր, գոնե օգտագործեն Բաքվի, մայրաքաղաքը Բաքվում է, Բաքվի հանրապետությունը։ Լավ, Իրանը որ դեպքում կայրի Ալիևի բեղերը կամ ակաժները կձգի, այ որ դեպքում։ Երբ որ ուրեմն Մերս Կասպյան ռեգիոնում բուն դրած օգուզական ցեղը չափերը անցնի իր իրանական հարևանի հետ, ասենք բախվելուց, բանի Իսրայելի օգտին։ Իսրայելը դե հասկանալի է իշ խնդիրներ ալուծում, ուրեմն հիմա Էրդոհանի եւ Ալիևի միջև բավականին լարված հարաբերություններ առաջանում, որովհետեւ լինելով եղբայր մուսուլմանների ամենաբարձր աստիճան, ասենք ներկայացուցիչը, դա կուսակցություն է, Էրդոհանը Թուրքիայի նախագահ լինելով ամենաբարձր աստիճան եղբայր մուսուլմանն է, դրանից առաջ Ալ-Սիսին էր, որտեւ Ալ-Սիսին 100 միլիոնանոց Եգիպտոս, Ալ-Սիսին չէ, Մուրսին, Եգիպտոսի նախագահներ 100 միլիոնանոց եղբայր մուսուլմանների ներկայացուցիչ, բայց բանը զինվորական Ալ-Սիսին իրեն տապալեց հեղաշարժման արդյունքում եւ նորից վերականգնվեց ամենաբարձր ստատուս ունեցող եղբայր մուսուլմանի Էրդոհանի, ասենք, ստատուսը վերականգնվեց, ուրեմն իր բաները, համակուսակիցները, դա Համասն էր, Համասը դա Հզբուլլա չի, Հզբուլլան շիիտների ասենք կուսակցություն է, իսկ Համասը սուննի արաբների կուսակցություն էր, եղբայր մուսուլմանների ֆիլիալ, այս եղբայր մուսուլմաններին ինքս ուզած չուզած, գոնե բարերով, գոնե որոշակի տնտեսական բզբզոցներով ինքս ստիպված է Համասի օգտին քայլեր անել, Համասի օգտին քայլեր անելով Էրդոհանը լարվածություն ամսնում իր եւ Ալիևի միջև, Իսրայելի բանով, Իսրայելի պահով, որտեղ Իսրայելը առեսօր այս Համասը ոչնչացնելու, այդքան մուսուլման սպանելու, ասենք բանից հետո անգամ ստանում է Բաքվի նավթը, ստանում է ասենք Բաքվից որոշակի պրեֆերենցիաներ ներդրումների տեսքով, Իսրայելը հո հիմար չէ, երբ որ ասենք բանին օգնում էր Ալիևի ռեժիմին, ինքը ստեղ տեխնոլոգիաներ էր վերում, իսկ այնտեղ տանում էր ներդրումներ եւ նավթ, նավթ, գազ եւ այլն, հիմա այդ դրա դեմ Էրդոհանը չի պայքարում, բայց ամենակիչը խոսում է ու ամենակիչը մի քանի հատ քայլ է արել, դա բերում է որոշակի լարվածությանը այդ երկու թուրք մեծ ու միջին չափսի պետությունների միջև, որը կարա բերի ասենք նաև ավելի ծայրահեղ դիրք գրավել պրոիսրայելական
մերս Կասպյան ռեգիոնում, այդ դեպքում կարա լինի Իրանի հարվածը, հաշվի առնելով այն էլ, որ ասենք վրեժի դրոշը Իրանը բարձրացրել է, կարմիր դրոշը։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեսները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Բայց ստեղ արդյոք այսպես երկու ստեք են, պարոն Արթնավախեր, Ադրբեջանն էլ բազմա շերտ խաղ անում էլի, Իսրայելի հետ կա, Թուրքիայի հետ թեկուզ լարված կա, Ռուսաստան սամ ցայր եկավ Բաքու, ռուս կարևոր ֆիգուրա էլի Եվրամիության հետ փորձում է ասենք տրանզիտ դառնա, հա, բավականին մեծացել է, պետք է ազնիվ լինել ազդեշոնը։ Շատ խելացի է մարդը աշխատում։ Հետևաբար որքանով է իրատեսական էլի Իրանի հարվածը, թե Իրանի համար կարմիր գիծ է, դա ու վերջ։ Իրանի համար կարմիր գիծ է իր կապերը, նայեք, Իրանը ուրեմն շրջապատվածային երկրներով, որոնք կամ տուպիկ են, տուպիկ նկատի ունեմ այն, որ գնալու տեղ չունի, ասենք Լեռնային Տաջիկստանը, Բադախշան, բան էտի, Աֆղանստանի հետ է եւ ասենք շատ մոտիկ է Իրանին, Թուրքմենիա, չէ՞ ասենք, ԵՍԿՕՄ, ուրեմն Բաքվի Հանրապետությունը, Հայաստան եւ մնացած բոլոր երկրները, որոնք իր հետ հակառակորդ վիճակում են, Պակիստանը ինչքան էլ լավ վատ է հետը, բանի, բելուժների հարցում նույնիսկ իրար հետ ոնց աղբերություն են անում, բայց իրաց մեջ լուրջ լարվածություն կա, Աֆղանստանի ու իրաց մեջ լուրջ լարվածություն կա, որովհետև պետք չի մոռանալ, որ Իրանի հանրապետությունը իսլամական է, միևնույն ժամանակ շիա, բնակչության ասենք 80%-ից ավելին շիա է, իսկ իրենց շրջապատող երկրները բոլորը սուննի են, այդ թվում նաև ագրեսիվ սուննի Տալիբանն է, ագրեսիվ սուննի Պակիստանն է, և մնացած ասենք երկրները հիմա մի քիչ ասենք իր համար պատուանա բացվել շիա Իրաքի հաշվին, բայց դա տուպիկ է, այնտեղից տեղ չկա գնալու, ինքը ունի երկու փաստորեն ճանապարհ համաշխարհային շուկա տանող, երկու, մեկը Պարսից ծոցով, որը իր բոլոր հարևանները արաբական ծոց են կոչվում, իդե այդ պատմական անունից հրաժարվում են, որովհետև իրանք ափերի մեծ մասը իրանք են զբաղացնում, ասում են դա արաբական ծոց է, էդի ցուցիչը իշքանա լարված իրանց հարաբերությունները, եւ Հայաստանի Հանրապետությունով Վրաստանով, Հայաստանի Հանրապետությունը եւ Վրաստանի Հանրապետությունը էդի են տարածքներն են, որոնք Իրանի համար շատ նախընտրելի են, որովհետև ժամանակին մենք Իրանին նայում ենք որպես մետրոպոլիա, որովհետև Իրանի շահին շահության մաս ենք կազմել տարբեր ժամանակներում, թե Հայաստանը, թե Վրաստանը, եւ սենս թենց որոշակի թե ու չեմ ասի հոգևոր ազդեցություն կա շիաների վրա Վրաստանում, բայց կա մնաց քաղաքակրթական որոշակի փոխկապացվածություն Իրանի միջև եւ Հայաստանի եւ Վրաստանի, եւ կա որոշակի հաղորդակցության, ասենք հեշտ կառուցվելու ձեւ, նայեք ինչքան էլ մեր ժողովրդի մեջ խոսույթներ կա, բանը, պարսիկները էս են արել, եկել են, էսի գրավել են, էս շուկան, էս եսի ինչը, գիտեք, այնտես բանը Սարցարանի գործարանը տեցի կրուգում, սախ պարսիկներ են, խոսույթներ, նույն ձևով խոսույթներ, խոսքի կարան լինեն բանը գյումրեցիների, արցախցիների եւ այլն, դա շատ մանր պրիմիտիվ խոսույթ է, որը չի վերածվում միջազգային լարվածության, դեպք չկա Հայաստանի Հանրապետությունում, որտեղ պարսիկներին ուղակի խուլիգանները կամ խուլիգանաբար նորմալ մարդիկ, բայց ինչ-ինչ բաներից դրդված նեղացրած եղան, եղել են շատ դիտական ասենք հարցակումներ տարբեր բանը տեխնիկական միջոցների վրա, որով մեջի աբրանքը գողանան կամ ռեկետի բանի միջոց, այդպես կոնկրետ քրեական գործերի հետ, երբ որ ասենք Պարսկաստանի քաղաքացուն փորձել են ռեկետ անել, նույն ձևով ասենք Հայաստանի քաղաքացուն են փորձում ռեկետ մեկ-մեկ անել, էլի ուզում եմ ասեմ, չկա այդ լարվածությունը եւ Իրանի համար նախընտրելի է ստեղով ճանապարհը, իսկ հիմա նայեք Պարսից ծոցով, Պարսից ծոցը գալիս է, հասնում է ասենք Օրմուզի նեղություն, Օրմուզի նեղուցի այս ծերից այն ծերը այնքան չնչին տարածությունն է, որ փողային հրետանին, փողային
ոչ թե հրթիռներով։ Դու կարող ես այդտեղ անցնող նավերին խոցել։ Եվ Իրանա-Իրաքյան պատերազմի ժամանակ, որը 79-ից 88-ից տևած, ինչքան հիշում եմ, մոտ 10 տարի, բազմաթիվ դեպքեր եղան, երբ որ տանկերային պատերազմ սկսվեց, որ խոցվում էին հենց Օրմուզի մոտ։ Իրաքը շատ հեռու էր Օրմուզից, բայց այնտեղ էր խոցում, որտեղ այնտեղ փուստ անելը հնարավոր չի։ Եվ Օրմուզը փակելը մեկից մեկ։ Անգամ ասենք Գարսիա կղզում ամերիկյան բանը ավիոբազան ինքնաթիռներով կարա վերահսկի, այս նավը դուրս գա այդտեղից, այս նավը դուրս չգա։ Կարճ ասած, հուսալի ճանապարհը ցամաքային, դա Հայաստանով, Վրաստանով ճանապարհն է։ Հետևաբար իր համար դա կենսական նշանակության հարց է ու ինքը իր համար դժվար է դա ուստուկաների գնա։ Հասկանալի է, որ դուր չի։ Այդ ոնց որ ասենք պատալոկը բլել է ու կա մի հատ փոքր ֆորտշկա, այնտեղից կարող է բացի շունչ քաշ, չմեռնի։ Միջև ասենք եսիմինչ իրավիճակ փոխվի։ Եվ այդ ֆորտուշկեն հիմա փորձում են փակել ռուսները, ասենք խրախուսելով այդ բանը կարիդոր բացելու այդ անօրինական պնդմամբ իրենց վերահսկողության տակ, թուրքերի բնականա ասենք պնդմամբ ագրեսիվ Հայաստանը վերացնելու, դե ռուսները փոխեցին, ասցին որ всё Իրան ջան պարսիկների ազդեցության տակ, իսկ ինչի համար է իրանց մոտ դա բան եղել, որտեղ իրանք մտածում են սենց էլի ասենք այդ բանը Մերս Կասպյան թուրքերի հողերով, իրանց վերահսկողության տակ եղած հողերով ավելի շուտ իրենք հսկայական քանակ նավթ ու գազ են կարում ասենք տանեն, հասցնեն նույն Եվրոպային, որը որ անմիջական Ռուսաստանից չի ուզում առնի, եւ աշկերտը փակում է, որ Բաքվի հանրապետությունը իրենց 10 անգամ ավելի շատ նավթա ծախում, քան ասենք ինքը արտադրում է։ Բնական է, դա ռուսական նավթն է։ Եվ հեսա գազի արցնել ոնց որ կլուծի, որտեղ Պուտինը որ գնացել էր Գազպրոմի եւ Սոկարի միջև ինչ որ խաղեր եղավ, հեսա կտենակ, որ տանապ գազատարը կսկսի լծվել, այն որ երբեք կառուցելուց ասենք չեն կարողացել լծնեն, երբեք, որտեղ այն գազը, որը որ ուներ բանը, ասենք Բաքուն, հնարավոր չէր այդ գազով լծնել տանապ գազատարը, հեսա կլծվի, որովհետև ռուսական Գազպրոմը սրանից մի քանի օր առաջ Ռուսաստանի Դաշնության հետ փորձ բանը գնացին, հանդիպեցին ժպտալով, երևի տեսել եք իրենց հանդիպումը։ Հիմա Ռուսաստանի շահը հասկանալի է դա, որ իրան ձեռ ա տալի, որ այդ կարիդորը լինի, բայց անպայման իր վերահսկողության տակ, որի տակ ստորագրել նաև մեր երկրի ղեկավարը։ Ես հա ստորագրելուց էլ կխոսամ, ստոբանա, որպիսի ընդեղից չգնա այն, ինչ որ ինքը չի ուզում, որտեվ այդ կարիդորը հանգարց ռուսական վերահսկողության տակ չեղավ, անգամ Հայաստանի վերահսկողության տակ եղավ, ստեղից կարող է հսկայական զորքի կալոնաներ շատ արագ այտան հասնեն տեղ Դերբենտի պատերի տակ, թուրքական ՆԱՏՕ-ի բանա զորքերը հասնեն Դերբենտի պատերի տակ, դա լուրջ վտանգ է, այլ չեմ ասում Միջին Ասիա գնալը, դա լուրջ վտանգ է Ռուսաստանի համար, դրա համար ինքը կհանդուրժի կարիդորը մենակ իր վերահսկողության տակ, անգամ մեր վերահսկողության տակ, շանտաժ անելով, հաշվի առնելով մեր այս վիճակը, թուրքը կարա ստանա թուլտվություն, թեկուզ գյոզերով, ականջին սպսալով, ցած ստեղից կարա զորքերի եւ համապատասխան, ասենք զորքերին համապատասխան քանակին համապատասխան նյութեր է թա հասնի Դերբենտի պատերի տակ, կարճ ասած մենակ է տենց հա ռուսը համաձայն կարիդորին, միայն է ձև, անգամ հայկական վերահսկողությունը իրան ձեռ չտալի։ Իսկ ինչ վերաբերվում է նոյեմբերի 9-ի ասենք այդ պայմանագրի այդ կետին, ընդհանրապես պայմանագիրը դա մի ամբողջություն է, ոնց որ մեքենա։ Ու եթե ասենք եկել են մեքենա են մեզ վաճառել, մենք էլ համաձայնվել ենք թանգով առնենք, որովհետև ասենք ինչ-ինչ պատճառով այնտեղ ստիպված էինք այդ մեքենան թանգով առնենք, որտեղ հակառակ դեպքում այնտեղ թխփեին ոտներից, չգիտեմ, դանակով եսիմինչ կանեին, ֆիգուրաներ կգրեին մեր դոշին թուրքերը, ու այդ մեքենան մենք համաձայնվեցինք առնենք, բայց հետո թուրքը եկավ, ասեց ինձ այս սիձելնիկը պետք է, այս ռուլը պետք է, բան վերջում էլ ասենք մի հատ պագրիշկա զապաս, որ տարել էինք վուլկանիզացիա փչելու, սա ավտոն եկավ տարավ, հիմա այս պագրիշկի համար ասում է վճարի, ու դու դեբիլ չես տղա,
մաշնեն հետո վերադարձրը, ասենք Լաչինի կարիդորը, ոնց որ պայմանավորվել էինք, Արցախը վերադարձրը հայկական ուժերի վերահսկողության տակ, ուժերի թեկուս, ասենք գվարդիայի տեսքով։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex.go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմո կոդով։ Արթանը վախար, ինչից եք դուք ասում, երբ որ մենք մեր երկիր ժամանած հրեա հայտնի բլոգեր Ալեքսանդր Լապշինին ձերբակալում ենք ու չերես Մինսկ ուզում ենք բեղավոր տղուն լավություն անենք, ես չգիտեմ, ասենք այդ պատմությունը ինչքանով է իրականություն, երեք ինձ զանգահարեցին, ես Արարատի մարզում էի, չխոսենք հլա, որ իրական չի, բնական է, դա մեր ամոթն է, ուղղակի չենք խոսում, ամոթի հարց չի, դա ինչ որտեղ դավաճանություն է, հետներ քրեական պատժելի արարք է, որտեղ էս մարդուն այն ինչի համար թուրք Իրան մեղադրում է, այդ նույնի համար ինքը արդեն ձերբակալվել է, բանտում գտնվել է, բացաթողվել և Եվրոդատարանը մարդու իրավունքների պաշտպանում և այլն ապացուցել են թուրքերի հանցավոր ձերբակալության փաստը, հանցավոր, ասենք, վերաբերմունքը բերդում այս մարդու նկատմամբ և հանձնել այդ մարդուն ընդեղ, հա, բայց ես չեմ զարմանում, գիտեք ինչի չեմ զարմանում, որովհետև ես սրանից 3 տարի առաջ մեր քնչական վարչությունում եմ անցկացրել 2 օր, որտեղ 20 թվականին անմիջապես մարտեր ավարտվելուց հետո 3 հոգի միջազգային հետախուզման տրվեցին, 3 հոգի, առաջի ցուցակներ, առաջինը դա Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն էր, երկրորդ այդ մեր Ջալալ Հարությունյանը, երբեմնի հրամանատարը պաշտպանության բանակի, եւ երրորդը ձեր խոնարհ ծառան, այդ ցուցակում երրորդը ես էի, ես մտածում ես նիպարանժեր, էլի Արցախի նախագահ, հրամանատար ընդհանուր, ասենք Արցախի բանակի, եւ ես հետո հասկացա, սա քաղաքական եւ ռազմական անցյալ է, իսկ այս մյուսը ապագա ազգբանակ, դուրս իրանք փորձեցին ողնաշարը կոտրեն ազգբանակ գաղափարի, որը որ ես արդեն ուսերիս վրա քաշ եմ տալի արդեն 30 տարի, ուրեմն այդ 2 օր ես ընդեղ եմ անցկացրել, բնական է մեր քննիչները հայ, շատ նորմալ քաղաքավարի են հետս խոսացել, բայց թուրքերի բանով է այդ հարցականությունը, թուրքերի զայավքով միջազգային հետախուզման մեջ անգամ Ինտերպոլը չի ընդունել, բա անգամ Ինտերպոլը չի ընդունել, ասենք այդ բանը, իսկ դուք ասում եք, իսկ մեր քնչական վարչությունը ինձ հարցականեց, երկրորդ օրը կանչեց նորից, ունես չի տարել փակել, ասենք, կամ ես իմ մարդավարի բանը արել, ասենք վերաբերմունք ածել, մեր գերիներին չենք պարտադրում, ստիպում, որ վերադարձնեն, էլ էլ որերորդ տարի, մարդա մեկը ասում է, բա Վիետնամ, գիտեք, քան ամերիկացի գերիները երբ վերադարձվեցին, չոր արդարացումներ են գտնում, իսկ իրենց մարդասպանին միանգամից կակտոլ կտակ սրազու հետ ենք տալի, դա նորմալ է, որտեղ չէ, նորմալ չի, պարոն Վարդանյան, սա հիվանդագին դավաճանական մոտեցում է, ոչ թե նորմալ, որ ասում չի նշանակում լավ է, նշանակում է ոնց որ ամեն ինչը, նորմալ բառը ճիշտ հասկանանք էլ, դա նորմալ է, ոնց որ սա ողորմելիության, խղճուկության գագաթնակետն է, որին վերջ տրվելու է, որովհետև շատ ավելի դաժան, շատ ավելի ստորակարճ դեմքեր են եղել մեր պատմության մեջ, որոնց վերջը տրվել է, եկեք սենց մի բան հասկանանք էլի, չի կարա սա ավերժանի, նորից եմ ասում, նշանակում է ոնց որ շատ շատերը կամ ոնց որ բոլորը, հասկացա, բայց ինքը լավ երևույթ չի, միանշանակ, որովհետև քո հակառակորդի հակառակորդը, դաժե չեմ ասում թշնամու, ինքը քո դաշնակիցն է, պոտենցիալ, նույնը Լապշինը, Լապշինը ընդեղ, որ հայտնվել է հայերի պատճառով, միգուցե հեչել հայերի պատճառով չէ, կարող է իր սեփական ամբիցիայից ելնելով, կարող է, չգիտեմ, մի հատ թուրք բան ունեցել, հակառակորդ ա եղել, մի հատ աղջիկի համար պայքարել են, այդ թուրքը հաղթել ա, կապ չունի, բայց ինքը դարել է թուրքերի համարյա թշնամի ու թուրքերի թշնամին ստեղ ձերբակալվում է,
դա լավ նշան չի, գիտես կի ինչ բանով, օրինակ Ռուսաստանը շատ հաճախ գոռում է աշխարհով մեկ, մենք մեր դաշնակիցներին չենք թողում, բան չնայած թողում է, խապում է, բայց ինքը էտի անում է ինչի համար, որ հանգարց մի հատ դոզիկ գտնվի, չգիտեմ Աֆրիկայում կամ Ասիայում կամ Ամերիկայում, հավատա ու իր այդ դաշնակից դառնա։ Նույնը, եթե դու քո երկրի վրա ռումբ նետողին, հային դիրքապահ և քաղաքացիական կրակող սպանողին, ասենք որպես թշնամի ու հակառակորդ ընդունում ես, իր ցանկացած պոտենցիալ հակառակորդը պետք է ընդունվի քո համար որպես սիտուացիոն դաշնակից, իսկ հնարավոր է ասենք դա լինի, ասենք, չգիտեմ, ցմա դարերով, չի բացառվում, ոնց որ բանը վրեժ լուծելը, այն կռովնի մեծ կոչվածը, որոշ տողմերում եղելա դարերով, ասենք հյուսային Կովկասում։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Անվերջ կարելի է ձեզ հետ խոսել, բայց վերջին հարցս մեկ րոպե խնդրում եմ։ Շատ են ռազմական փորձագետները, որոնք նշում են, ու հետևելով զարգացումներին, դուք էլ եթե ունեք ինֆորմացիա, խնդրում եմ կամ հաստատեք, կամ հերքեք, Բաքուն մեծ դրամաչափի նորի զինատեսակներով համալրում է իր սահմանային զորքերը եւ այլն։ Սա նշանակում է, որ մեծ պատերազմի է պատրաստվում, թե ոչ։ Կարա տենց լինի, իսկ արա ուղղակի հաշվի առնելով իր զինված ուժերի մոտորապես 3 անգամ ավել լինելը, որ ինքը ուղղակի ուժեղացնում է սահմանի վրա քաշելով տարբեր դրամաչափ զենքեր եւ պոստերում զինվորների քանակը շատացնել, որպեսզի մենք հոգնացնենք մեր անձնակազմը։ Ուղղակի հոգնացնում է անձնակազմը, իրան պահելով ոչ թե 15 օր առաջնագծում, այլ 30-75 մարդկանց սուղության պատճառով, մարդկանց ընկճվածության պատճառով, բանակի մեջ չներգրավելու պատճառով, կարճ ասած բազմաթիվ պատճառներ կա, բայց քո անձնակազմը քիչը քիչ է թուրքերից, այդ թվում նաև դեմոգրաֆիայի խնդիր կա, եւ ինքը այնտեղ նորմալ շտատեր պահելով քեզ ստիպում է, որ դու մի քիչ ավել անձնակազմ տանես, մի քիչ ավել տարար, արդեն քո մոտ հերթափոխի խնդիր առաջանում։ Դրա լուծումն էլ կա, էլի ասեմ։ Ես հոգնա ես հանճար ռազմական, ասենք, տարբեր ակադեմիաներում սովորած մարդկանց բացադրելով եւ այն անգրագետներին, որոնց թվում է, որ ես անպայման պետք է ասենք ակադեմիաներ սովորեի, որ լինեի մի քիչ ավելի, ասենք, խելացի կամ բանի մած, քան որոշ զինվորականներն են, ումը իրանք տելևիզորով են տենում կամ ում մասին լսել են։ Ես 84 տվից ռազմական գործի հետ եմ առնչվում, եթե ինչ, բացի այդ, ասենք, ի վիճակի եմ տրամաբանը։ Դրա լուծումը շատ հասարակ է, ազգ բանակ, ցանկացած տղամարդ, կամ 80% հարկավուծում իր աշխատավարձից, եթե չի աշխատում, ձերբակալվում է, կամ էլ տարին մի անգամ հավաքների ամասնակցում, բոլորը, մինչև 60 տարեկան։ Շվեյցարիա, ուզում եք Շվեյցարիայում ապրեք, Շվեյցարիայի պարտադիր պայմանը մինչև 60 տարեկան տարին մեկ անգամ պարտադիր ռազմական հավաքների մասնակցելն է։ Մեր զորավար գծիկ նախարարը այդքանը չի ֆայնում։ Երևի ինքը շատ զբաղված է, որպեսզի իմ հարցազրույցները լսի։ Եթե լսի, կարող է ի վիճակի լինի հասկանալ, որովհետև շատ հասարակ բան եմ ասում։ Ազգ բանակ, երկիր ամրոց, դա է միակ պարտադիր պայմանը, որպեսզի դու զորքերը չհոգնացնես երկար պահելով առանց հերթափոխի, եւ թուրքի մուրազը իրա փորը մնա, որ հոգնացնի զորքերը ու հարցակվի, երբ ցանկանա, որտեղ զորքերը հոգնած են։ Հոգնած զորքերի վրա հարցակվելուց հարցակվող կողմը մի քիչ ավելի քիչ կորուստ ունենում, քան երբ որ զորքերը թարմ են։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սա Life Armenia YouTube-ի ալիքներ, մեզ հյուրընկալվել էր ՈՄԱ ղեկավար Վովա Վարդանովը, շնորհակալ ենք նաև ձեզ հարցազրույցը դիտելու եւ մեր ալիքին բաժանորդագրվելու համար։
Thank you.